Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, և այսօր մենք զրուցելու ենք քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանի հետ, ողջունում եմ պարոն Պողոսյան, դուք հաճախ եք լինում մեր եթերներում, բայց ավելի շատ ռուսերեն հաղորդումների մեջ, և մենք բազմաթիվ այսպես նամակներ ենք ստացել, որոնք որ ասում են, որ կցանկանային նաև լսել ձեզ հայերեն լեզվով, մանավանդ, որ այս ժամի մեր հաղորդումը տարածվում է ուղիղ եթերով գրեթե ամբողջ աշխարհում, ուստի այս հաղորդումով հնարավորություն կա նաև ձեզ որոշակի հարցեր ուղղելու մեր հեռուստադիտողների կողմից։ Սկսենք մեր հաղորդումը անվտանգության խորհրդի անցած նիստով, ձեր գնահատականները այդ նիստի մասին։ Նախ եւ առաջ շնորհակալություն հրավերի համար, բոլորիներ շնորհակալ է, որ նամակներ են գրում։ Իմ գնահատությունը սենց սա, ես ուրիշ բան չեմ սպասել, վերջի անգամ տիկին Գայանեն հարցնում է ինչ եք սպասում, ասում ոչ մի բան, որովհետև դեղ մեր դեմ լինելու են Թուրքիան ու Ռուսաստանը։ Նո, ամնակարևորը մեր համար ինչ է, հասկանում ենք արդեն ռուսներ չեն տակացնում, որ արդեն իրանց համար պարզա, որ մենք գիտենք այդ պատերազմը մեր գլխին ով ասարկել, դրանք այլևս չեն համանչում սենց, այսինքն սենց կոպիտ ձևով մեր դեմ դուրս գալ, արդեն ռուսներ չեն համանչում, ինչ կան մենք ասում ենք, չէ, որ ինչ կան, քանի անգամ ես ասել եմ, որ այդ պատերազմի ականջներ Երևանը Ռուսաստանի ականջներ Երևանը, այսինքն պարզ, պեղի նման այդ ականջները Երևանը։ Վերջապես արդեն ռուսը ասում է, չէ, նայեք, մեր դեմ ով ա եղել, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, Ալբանիան, նայեք ովքեր, բայց ծավալը այն չի, որ Ռուսաստանը մեր դեմ, ես թքածուն եմ դրանք ինչ են ասում, իմ համար դա պարզ է, ու վաղուց պարզ է եղել, եթե ռուս ռուսին ա սպանում Ուկրաինայում, հայերի համար ով ա, եկեք հայեր մենք հասկանանք, չկա սեզ բարը, դաշնակից բարը չկա ու չի լինում, կամ շահերը բռնում ա, կամ չի բռնում, բայց իմ համար ծավալը մեր պահվածք, մեր ներկայացուցիչ ինչու մասին է խոսում, ոնց է պահանջում, այսինքն փոխանակ ձերքով սենց սեղանին խփես, մի հատ ասես, այդ ինչ է կանում, այ աշար, այդ ինչ են պահանջես, այսինքն ֆուտբոլի սենց տերմինով ասած, ավանդանգության նիստի ժամանակ մեզ պաս են տվել, ասել են հայեր, պահանջեք, պահանջեք, որ միջազգային ուժեր մտցնենք, հաղապահ զորքեր մտցնենք, ռուսը այլևս գոյություն չունի այնտեղ, ինքի ոչ մի բան չանում, ինքի Թուրքիա հետ է, ադրբեջանցների հետ է, ինքի ձեր դեմ դուրս է եկել, պահանջեք, ձերքով խփեք սեղանին, ասեք, պահանջում եմ, մցրեք հաղապահ զորքեր, ուզում եք անունը դրեք հաղապահ զորքեր, ուզում եք դնեք ՆԱՏՕ-ի զորքեր, ուզում եք դրեք Ամերիկայի, Ֆրանսիայի, պահանջեք, ոչ թե լացեքսեք լակուրտների նման, բա գումանիտար կատաստրոֆա է, բա չգիտեմ ինչ, արա լսի տղամարդ ես դու, դու դիվանագետ ես, դա չգիտեմ տանձի կոտ ես դու, այդ ինչ պահված կա, առաջի պատերազմի ժամանակ, որ նույն ամերիկացիք մեզ ստիպել են, որ հանգարց Շուշի չվերցնեք, հանգարց Կելբաջարը չվերցնեք, հանգարց Ագդամը չվերցնեք, այդ բանակցությունների մեջ ես էլ եմ մասնակցել,
Պարսիկ էլ ասում հանգար շուշին չի վերցնենք, մենք ինչ ենք ասել, կարողա իրանց լսել ենք, կել բաճարել ենք վերցրել, աղդամ էլ ենք վերցրել, շուշին էլ ենք վերցրել, աղաչկել համել ենք, այդ ինչ պահված կա, գումանիտար կատաստրոֆա, դե լացեք, լացելով դուք հարցեք որոշում, 120,000 հոգի մարդ այնտեղ ապրում, դրա համար ես դեից ոչ մի բան չեմ, իմ ես նորից ասում եմ, ինձ հետաքրքիր չէ դեղ ով ինչ ու ոնց իրան պահեց, ինձ հետաքրքիրա մենք ոնց ենք պահում, ոնց ենք մենք պաշտպանում ենք մեր շահերը, ոնց ենք մենք պահանջում երկրից, նայեք Զելենսկի ոնց է պահանջում, մտնում է կոնգրեսը, ձերքով սենց խփում, ասում է այդ տուր, զենքը տուր ու վերջ, օգնություն ուղարկի, մտնում է Եվրոպան նույն ձևով պահում է իրան, ուսաղ իրան ազնակազմը, դիվանագետներ, արտաքին գործերի նախարար, այդ ինչից է գալիս, պարզա որ դրանք ռուսի հետ միասին են, նայեք Զանգեզուրի մասին ով է խոսում, եկեք տարածքը բացենք, ռուսը, թուրքը, Ալիևը ու Նիկոլ Փաշինյանն է խոսում Զանգեզուրի, ես պատրաստ եմ, նայ ամեն օր գրմբակոծում են, ամեն օր կրակում են, ամեն օր ունենք զող վիրավոր, գերի են վերցնում, ու ամեն անգամ մենք ասում ենք նորից, մենք պատրաստ ենք այդ տանք, այս ստորագրենք, այս բացենք, չհասկացանք, տամարտ եք դուք, հայ եք, դա ի՞նչ եք, ի՞նչ կա մենք կարանք այս ճանապարհով գնանք ու ի՞նչ կան կարանք դիմանանք, վերջապես դրանք վատ են պրծնելու դա ամեն ինչը, իրանց համար շատ վատ է պրծնելու դա ամեն ինչը, որովհետև եթե դու թույլ ես, դու կես թույլ ես պահում, կես ծեցում են, դու ասում ես կտամ, կես ջարդ փուշուր են անում, ասում ես պատրաստ եմ, դառնում ես փոլի փալաս, ատամներով շահերի պիտի պահես, պահանջես, գոռաս, կոպիտ խոսալով, այդ թուրքը նայ իրան ոնց է պահում, ստից բաները ֆոտո վերցնում, ասում այդի նայեք, մենք 2000 տարի պատմություն ունենք, չգիտեմ ինչքան տարի պատմություն ունեն, մերոնք լացելով ուզում են բանանը, պահանջեք, ասում եմ ռուսը գոյություն չունի Ղարաբաղում, էդի ռուսի սարկած, Ղարաբաղի ավանդանգության խորհրդի սարկած, Վիտալի Բալասանյանին, որ Բերձորը հանձնեց, պայեսները չեն պատրաստել նախորոք, երկու տարի ժամանակ են ունեցել, որ լցնեն այդ պայեսներ, ու ես միտե հավատամ, որ այսքան խելք չունեն, որ այդ պետական պայեսներ ստեղծեն, որ գոնի կանակով ապահովեն տարբեր բաներով, ծորեն, չգիտեմ, դեղեր, գազալին, բենզին, դանք չեն հասկանում, որ կարողա ցանկացած մոմենտը թուրքը կարողա ճանապարհը փակի, մանավանդ հասկանում են, որ ռուսը մեր հետ չի, ինչու չեն արել, ինչու այդ պայեսները չեն լսել, որ հանգիստ այդ ժողովուրդը կարող ապրի, ասեմ ինչու, որովհետև Ռուսաստանի ենթակա են, նորից ասում եմ, ռուսներին սարկած գործա, այլևս մենք ռուսների հետ էլ ճանապարհ չունենք, մենք պիտի հապկից դուրս գանք, այդ Եվրազեսը կոչեցելես պիտի դուրս գանք, այդտեղ մենք ռուսներին իրան տեղը պիտի ցույց տանք, ռուսը ով է, եթե մենք սենց շարունակել ենք մեր պահը, նայեք, նույն ռուսը այն ինչ որ առաջարկում է այդ ալտերնատիվ ճանապարհով, Ագդամի միջոցով մտնեն, Էսյանը, այդ ինչ նշանակում գիտեք, ինքը Ալիևի համար կանանչ լույս է տվել, հետագայում Ադրբեջանի նախագահն ասելու որ նայեք, ամեն ինչ մենք առաջարկում ենք, Թուրքիան առաջարկում է, Պուտին առաջարկում է, մենք առաջարկում ենք, Ագդամի միջոցով այդ ամեն ինչ ուղարկենք ձեր համար, դրանք ասում են չէ, դե վերջապես Ռուսաստանն էլ ասում չէ, եթե իմ տարածքը, այդ կանանչ լույսը, որ պատերազմը սկսեն, ուժով մտնեն Ղարաբաղ, էսա, դրա համար ես, պատկերացեք, կամ դու այսքան պիտի դավաճան ես, կամ այսքան պիտի էշ լինես, որ այդ ամեն ինչ չտենաս ու չպահանջես աշխարհից, որ միջազգային
Հա պաղ զորքերը մտցնենք Ղարաբաղ։ Թեկուս Հայաստանն էլ վաղուց արդեն մենք ռուսներին ստեից պիտի շպրտենք։ Ոչ դաշնք է ստեիցուն։ Արի ամեն անգամ ոս գնում եմ Երաբլուր, ես միշտ հիշում եմ Ռուսաստանին, ոչ թե Թուրքին։ Թուրքը պարզա, Թուրքը մեր հետ պարզա, հասկանում եք։ Մենք կարանք դաժե ասենք, որ հարգում ենք մեր հակառակորդին, ինչու համար։ Ինքը աչքերով ասում է, ասում է, հա, ես քու դեմ եմ, միշտ եղել եմ ու միշտ լինելու եմ քու դեմ։ Բայց ռուս ամեն օր ասում է, դաշնակից եմ, աղբեր ենք, բարեկամ պետություն ունենք, դուք մեր համար շատ կարևոր դեր եք խաղում տարածաշրջանում ու մեջքին միշտ խփում է։ Դու գիտես, որ թուրքը կուտիշնամին է, բայց ռուսը միշտ ասում է, աղբեր հինգեր, ու միշտ մեջքի հետևից դանակով է խփում։ Դրա համար ես ամեն անգամ, որ բարձրանում եմ Երաբլուր, ես հիշում եմ սա ամեն իշխանությունին, իշխանավորներին, համ Կրեմլին, ու մեկին էլ եմ հիշում, ու Տրամպին, նույն Տրամպն է համաձայնություն տվել, որ պատերազմը սկսեն, այդ ես գիտեմ 100%։ Դրա համար այդ էշին Ամերիկայում պիտի ոչ թե ձերպակալեն, նստացնեն, պիտի սատկացնեն։ Տեսեք, Հայաստանում պատերազմից հետո Ռուսաստանի մասին պատկերացումները կտրուկ փոխվեցին։ Ժողովրդի մեջ։ Շատերը ժողովրդի մեջ հասկացան, որ ռուսները մեր կողքին չեն, մեր դեմ են։ Բայց ինչու դա չկատարվեց Արցախում, որտեղ որը ավել ավելի էր տուժել այդ պատերազմից, քան Հայաստան։ Ուրեմն Տիգրան ջան, Ղարաբաղում լիքը Ռուսաստանի գործակալներ, իշխանությունը, ռուսամետներ, ֆեվրալին միջև ընտրությունների Ղարաբաղում, հիշում եք, 2020 թվում, միջև մայիսին, որ ընտրությունները եղել, այնը YouTube-ում կա, ժողովուրդը կարա լսի, ես արցախցիներին զգուշացրել եմ, եթե դուք մասնակցելու եք այս ընտրությունները ու ընտրելու եք այս նախագահին, որ հիմա կա, Ղարաբաղը պարտվելու է, ձեր երեխեք կզողվեն, այնը պարկասու, ասում է, YouTube-ը ամեն ինչ հիշում է, չէ, Google-ի նման, կարա բացեք, նայեք, ես զգուշացրել եմ, հանգարց, եթե կընտրեք, կպարտվեք, որտեղ Ղարաբաղում նախագահից ահագին բաներ է կապված, ահագին, օրինակ, այդ ամեն ինչ պատրաստես, համատեղ գործակցես գլխավոր շտաբի հետ, մենք որոշ բաներ ենք ստեղծել պատերազմի ժամանակ, ես զանգել եմ համ արտաքին գործերի նախարարին Ղարաբաղում, համ մամուլի խոսնակին Վահրամ Պողոսյանին, ասել եմ, մենք ստենց բան ենք ստեղծել, եկեք միավորվենք, միասին աշխատենք ստեղծենք այդ համակարգը Երևանից մինչև Ղարաբաղ, այդ ահագին բանա փոխվելու, կապից դուրս է եկել կապիկի նման, ու ոնց որ թե Հայաստանում գլխավոր շտաբը գոյություն չունի, առաջարկ եմ նախագահի աշխատակազմին, ասում ես եմ հեկավարում այդ պրոցեսին ստեղ որոշ բաներով, եկեք միավորվենք, մի համակարգ կստեղծենք, դա ահագին բաներ է փոխվելու, չեն արել, ույնադու չեն արել, ես լախուտին հեսալակտենամ, իր հետ ուրիշ ձևի կխոսամ հետո, հալա չեմ կարամ մտնեմ դեղ, իրան ճարեմ, ականջներից կբրնեմ սենց, ու կպահանջ եմ պատասխանը, ինչու համար եք արել սենց, ուրեմն, այդ դրա համար, որ ես ասում եմ, ասում եք ինչի, բա ինչի Բերձորը հանձնել են, համել Վիտալի Բալասանյան ինչ ասել, ավանդանգության կարտուղարը, ասում եմ, եթե հանգարց Բերձորում ծերտները բանկ կվնասվեք, մենք ձեզ սերտիֆիկատը չեք տալու, դուք չեք կարող Հայաստանում կամ Ղարաբաղում տուն ստանաք, բայց չհասկացա,
Ettaneri umamar esbağım. Tovaren paytasnen. Bolor depkeri me sertifikatı tur. İçu hakarakorte mer zerkov sarkat taneri meç bir de apren. Basumek et inçun mi çevi mahara baksık çen askatsel. Varevet ev. Voroş martik davacanler. Nıstatsel. Ամեն ինչ հասնում են, փարուխը գիտեք, սենց նեց են դերսը, պայմանավորված բան է եղել, նույն փարուխը վերցրել են սենց, հազնել են, ահագին բաներ են հազնել Հարաբաղում, դրա համար ժամանակ կգա, մենք կհարցնենք այդ ամեն ինչը, դրա համար ամեն օր դրոշներ են վերցնում, ստեղել գրացած շնորհակալություն Պուտինի մասին. Պարոն նախագահ, մենք ուրիշ բան ենք տեսնում Արցախում, հիմա փաստորեն արցախցիները արդեն այլ կերպ են վերաբերվում ռուս խաղապահներին, օրինակ օրերս փակել էին իրենց բանի ճանապարհը, Ծիգրաջան, կապիկություն, ինչու՞, հաստատության վերաբերմունքի փոփոխություն է, հա, վստահ եք, Երևում է, չէ, էլյուզիա է. Դրանք վաղուց ցիրկի աշխատող են դարել, իզոլյանիստ են, ուրեմն նայեք, ձեր մեկնաբանությունը տվեք դուք, չէ, ուրեմն եթե տենց է, Հարաբաղի նախագահան բացագուն ասի, որ սենց հրապարակի, այլևս մենք ռուսներին չենք վստահում, պահանջում ենք ՆԱՏՕ-ի հաղապահ զորքերը մտնեն Հարաբաղ, լսել եք այդ բառը, այ երբ Բայց Հայաստանի ղեկավարից էլ եմ այդպեսի բառ չեմ լսել։ Հա, դրա համար ասում եմ կապիկ։ Հետևաբար կապիկությունը, եթե դուք ասում եք, դուք դա ժողովրդին չի վերաբերում, դա վերաբերում է ղեկավարությանը։ Նույնը կապիկությունը։ Իսկ այնտեղ ժողովրդն է անում, չէ՞։ Ինչ ժողովրդ անում։ Այդ ժողովրդից բենզինը որտեղ է, որ ավտոներով քշում են։ Դեղ բենզին կա։ Բենզինը որ կա տալիս է, մենակ պետությունն է կես տալիս։ Դու չես կարա գնաս բենզինը առնես լսես ավտոյի մեջ։ Այդ որ սաղ կազմակերպն ունեմ, քշում են ստեղ-ընդեղ, ես ինչու՞ համար ասում եմ կապիկություն, որտե՞ղ եք բենզին վերցնում եք, ավտոներով քշում եք, ճանապարհ եք փակում, ո՞վ է տալիս։ Եթե դուք տալիս եք մարդկանց բենզինը, որ գալիս են ճանապարհը փակում, բայց ես գիտեմ, պետ չկա բենզին, դու չես կարա գնաս, այդ մի գալոնը, երկու գալոնը առնես, չկա սենց բան։ Եթե դու բենզին ես տանում, ուրեմն նախագահի հրամանով միայն, կամ պետնախարարի հրամանով։ Կամ էլ դու պահել ես նախորդ։ Չի կա սենց բան, լավ, Տիգրան ջան։ Չկա, այդ ինչքան պիտի պահես, ես կամ պիտի քշես։ Դե գիտեմ էլ ինչ եմ ասում։ Լավ, հետևաբար ինչ։ Հետևաբար ձեր մեկնաբանությամբ փորձեմ հասկանալ ձեր ասածը, որ նախագահը փորձում է այսպես չերևալով տակի ներքևում միջոր բաներ կազմակերպել։ Կարող է գիտեք ռուսները հեշեն չեն հասկանում ինչա կատարում։ Ինչու համար ասում են կապիկությունն է։ Եթե դուք դաժե թեկուս նախագահի բանով իմանալով բենզին են տալիս գնում են ռուսի ճանապարհ եք փակում, հայտարարեք, հայտարարեք, որ ՄԱԿ-ի հաղապահ զորքեր մտնեն Հարաբաղ, ինչու՞ չեք պահանջում։ Եթե չեք պահանջում, ուրեմն մնացածը կապիկությունն է։ Օ, ես երեք չեմ ծնվել, Տիգրան ջան, 38 տարի ես այդ դաշտի մեջ եմ։ Տեսել եմ, գիտեմ, չէ՞, այդ ոնց աշխատում, այդ մեխանիզմներ ոնց են ստեղծում, այդ ցիրկը ոնց աշխատում։ Պահանջեք, թող արա Իկարությունյան իրան բերանով ասի, պահանջում եմ ՆԱՏՕ-ի բան, հաղապահ ուժեր մտնեն Ղարաբաղ։ Ղարաբաղը արտաքին գործերի նախարար, շատ լավ նախարարն է, կստացի, ուժեղ տղայա, թող պահանջեն։ Ինչու՞ չեն պահանջում, կապիկությունով զբաղվում, հա, եկել եք հաղապահ զորքերի ճանապարհը փակել եք, լավ, այդ հրամանատարն ընդեղ որոշողը, դա միջև, ինքի զինվորական է, միջև Կրեմլը, իրան ամնավերևից հրամանատարը կամ գլխավոր շտաբը պետը կամ պաշտպանության նախարարը, իրան չի զանգի, չի ասի, որ հայերին օգնի, ինքի բան չի անելու, ինքի ով անդեղ, ինքի ոչ են ենթակա է։ Հետևաբար մենք խոսում ենք նրա մասին, որ ժողովրդի մոտ էլ քիչ-քիչ այդ վերաբերմունքը կա, կա, բայց դեղ կա վերևում։ Դե հիմա մեզ մոտ էլ վերևում շատ բան չկա։ Մեր մոտ, ոչ սենց կա, ուրիշ մատելք ցույց տամ ես, ասա, ոչ ընդեղ կա։ Մեր մոտ նույն բաներ ա կատարում, ես ձերից նորից ասում եմ,
Մեն 4 պետությունն է, 3 պետությունն է պահանջում, մերոնք 4-րդ են։ 4-րդ պետությունն է։ Ռուսը, թուրք, ադրբեջանցի, Հայաստան։ Զանգիզուրի մասին սաղ ասում են։ Պիտի բացենք, պիտի անենք, պիտի գնանք, պիտի էս անենք, պիտի այն անենք։ Ուրեմն նորից ասում եմ։ Համստեղ, համտեղ սաղին պիտի փոխենք։ Միջև դրանք մնում են իրանց աթորդերում, Հայաստանում։ Ոչ Հարաբաղում, ոչ մի բան չի փոխվելու։ Շատ լավ։ Հիմա եկեք անցնենք այդ փոխելու գաղափարին։ Երեք տեղի ունեցավ ԱԺԲ հերթական հանրավակը, երկար ժամանակ հանրավակներ չէին լինում, մինչև այդ ԱԺԲ-ն բավականին այսպես տեղեկացրեց հանրությանը, որ հանրավակ է լինելու հզոր և այլն։ Եվ մենք տեսանք, որ այնտեղ հանրավակում հիմնականում այդպես 1500-2000 մարդ կար, որը հետագայում 3-ան ու գուցե եւ դարձավ, ասենք, 4 կամ 5000 հոգի։ Հետևաբար Հայաստանում եւս այդ իշխանապահության հարցը պահանջված չի, կամ ժողովուրդը չի հասկանում դա։ Եթե դուք նկատում եք կամ սենց թակուն հարցը տվել ինձ սիրուն ձևի, դա գնամ բևերների հետևից, դա չէ։ Նաև, այո, թակուն չէ, ուղղակի բացա։ Դեպարտամենտի խորհուրդները լսել են, Ամերիկայի դրոշը չկա, Ֆրանսիայի դրոշը չկա, մի հատ հայկական դրոշն այնտեղ, ու դրանք ահագին անելու բան ունենալա որ։ Բայց դրանք այսքան երբեք մարդ չեն ավակել, ինչքան երեգա եղել։ Այս առումով ճիշտ գաղապարա, որ մի հատ հայկական դրոշա, բայց իրանց մոտ սխալ մոմենտներ էլ կան։ Նայեք, երկու բան կա։ Դրանք ասում են, որ եկեք միավորվենք, չէ։ Եթե ես ասում եմ, եկեք միավորվենք, Ցիգրան ջան, ես ձեզ կզանգեմ, կասեմ, Ցիգրան, դուք որպես այս մարդ, քաղաքական գործիչ կամ ռազմակուսակցություն, այս կամ խոսքի օրինակ դուք անկախ քաղաքական գործիչ եք, խնդրում եմ, մենք ձեզ հրավիրում ենք, կարակ կգաք ելույթ ունենաք։ Այդպիսի բան չկա նախևառաջ բևերների կողմից, ոչ մեկը չի զանգելու իրանց։ Եթե ես զանգում եմ որպես քաղաքական գործիչ, դուք ասում եք եկեք միավորենք, ես ձեզ եմ զանգում, արդեն ես համարում, որ ես ձեր տակն եմ, էլի, սենց, մեծը դուք եք։ Այդ մոմենտները քաղաքականության մեջ շատ մեծ դեր է խաղում։ Այդ առաջին։ Երկրորդը, եթե դրանք ամբիոնից միկրոֆոնով հոսապողով ասում են, որ ես դեմ չեմ, իրավունք ունեն ասել, բայց եթե դրանք ասում են, որ սա Հայաստանը լսեն, սա քաղաքական գործիչներ լսեն, նույնիսկ ես լսում եմ, որ Արա Պապյանից ու Ժիրան Սիֆիլյանից որպես քաղաքական գործիչ լավը չկա Հայաստանում, ոչ ես եմ գալու, ոչ ուրիշներ են գալու, այդպիսի բան, այդպիսի սխալներ իրավունք չունես անես։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ չնայած բևերի մոտ որոշակի առաջընթաց կա, այնուամենայնիվ միավորման այդ մշակույթը չունեն։ Չունեն։ Նայեք, դրանք լավ բաներ են ասում, նու Արա Պապյան, մենք աղագին խոսացել ենք, դուք գիտեք, տարբեր թեմաներով, որոշ բաներ արել են ու դրամար են ավելացել, որ կդնեի Ամերիկայի դրոշը, Ֆրանսիայի դրոշը, այս դրոշը, այն դրոշը, ժողովուրդ չին գալու, այս անգամ մի քիչ ճիշտ են աշխատել, բայց կոպիտ խախտումներ են արել։ Դու որպես քաղաքական գործիչ իրավունք ունես որոր բարեր օգտագործես, ինչ որ օգտագործել են։ Եթե դուք ամնը լավն եք ու ասում եք եկեք միավորվեք, այսինքն մնացածները հեչ են, լավագույնը դուք եք, քաղաքական գործիչ իրավունք ունի սենց սխալ տա, սխալներ անե, հասկանա, էդի ոչ թե բան անում, առանձնացնում է, մարդիկ նայում են, ասում են, չհասկացա, դրա գիտի ամնը լավն են, դե Նիկոլել է համարվում իրան, որ ամնը լավը ինքն է, հա, չէ, իրան թիմս ամը մեկ ասում են, լավը մենք ենք, մեզնից լավը չկա։ Դե մեզ են մանդատ տվել, մենք էլ մանդատ օգտագործում ենք։ Ես երբեք չեմ ասելու, ինչ որ մեկից լավն են, բայց հաստատ համաձայն չեմ լինելու, ու դուք էլ, Մյուսել, Պետրոսել, Կիկոսել, որ
ինքը կողքից լսի, որ ինքի սենց, կողքից մարդա, բայց լավագույն են դեղ են կաղնած։ 4-5000 հոգեալը որ հավաքում ես։ Դա հասարակ հոգեբանական խնդիր է, որը որ պետք է լուծի։ Ուրեմն լսի, այդ տիպի մարդիկ, նորից ասում եմ, եթե կգան իշխանությունը վերցնեն, նույն վտանգ են ներկայացնելու։ Այսինքն կկատարվի նույնը, ինչ որ հիմա է կատարվում։ Էտա, ես դեմ չեմ ոչ Արա Պապյանի դեմ, ոչ Ժիրասի, բայց այն որպես քաղաքական գործիչներ դրանք իրենց թույլ են տալիս, ես համարվում եմ, եթե այս գաղափարով գան, որ դրանք ամենալավն են, մեր պետության համար վտանգ է դա։ Եթե մարդիկ գալիս են այդ բաները, որ դրանցից լավը չկա, ես կարամ ապացուցեմ տարբեր ոլորտներում, ով ա ուժը, ով ա թույլ։ Բայց դուլ չեմ տալիս, չես ես բան ասեմ։ Զգուշ միտելն է, զգուշ, ու եթե ուզում եք միավորվենք, նախ եւ առաջ ձեր մոտ ոչ մեկը չի զանգելու։ Դուք շատ հետաքրքիր բան ասեցիք, պաստորեն դուրս է գալիս, որ այս ընդդիմադիր ուժերի միավորումը արտախորհրդարական չի կատարվում ոչ թե այն պատճառով, որ նրանց մոտ այս հայացքներն են տարբեր, նպատակներն են տարբեր, իրանք հնարավոր չի միացնել իրար, այլ ընդամենը շատ բանալ, շատ պարս, պրեմիտիվ բան, այսինքն չկա այդ մշակույթը, ինչպես կարելի աշխատել այլ քաղաքական ուժերի։ Ոչ մշակույթ կա, ոչ տեխնոլոգիա ծանոթյան, այդ տեխնոլոգիան մնացել է այս անգամ, ես հասկանում եմ, որ մենք ինչ կարող ենք, այսինքն ինչ է նշանակում այս անգամ, դու կարծում ես, որ կլինեն էլի հանրահավաքներ։ Չէ, այս անգամ իրանց մոտ, այդ որ մենք ահագին այդ ցեմայի Արա Պապյանի հետ խոսացել ենք, ավելի ճիշտ ոնց կլինի սենց, այս անգամ դրանք, եթե իրանց օրատորը խոսում է, երկար չի խոսում, 10 վայրկյանից ավել չի խոսում։ Լավ, այդ մանրամասը, այդ մանրամասը գիտեք ինչու՞ համար է, եթե տեխնոլոգիա է։ Հիմա նորից ասում եմ Տիգրան ջան, առանց տեխնոլոգիան, առանց ճիշտ բարեր օգտագործել ու ամենավտանգավոր բանը քաղաքական գործիչի համար, որ ինքը ասում է շատ կարճ ժամանակով ես իշխանությունը կվերցնեմ, բա որ չի վերցնես, ասելու են կապիկ, ինձ են ասելու, եթե ես ասելու եմ վաղը կվերցնեմ ու չեմ անելու, խոսքի տեր չեմ լինելու, ինձ ոչ մեկը չի, շատ վտանգավոր բաներ է, որ դուք շատ խոսք եք տալիս ժողովրդին, դու կարաս ասես, որ ես դառնամ երկրի ղեկավար, խոսքի օրինակ, Հայաստանում առողջապահությունը լինելու է ձերի ժողովրդի համար, այդ կարաս տաս սենց խոսքը, բայց որ ասում ես, որպես քաղաքական գործիչ շատ շուտով կվերցնեմ, շատ զգուշ միտելն ես։ Լավ, եթե այդ մանրամասնությունների մեջ չմտնենք, ես առաջարկում եմ, ես չես եմ ասում, իրանց ասում, որ լսեն, հասկանան։ Հիմա մենք դուրս կանք Կարճատև գովազդային դաթարը, ես տեսնում եմ, որ մենք բազմաթիվ հեռախոսազանգեր ունենք, փորձենք նաև պատասխանել մեր հեռուստադիտողների հարցերին, փորձենք ընդհանրապես հասկանալ, թե ինչ կարելի է անել այս իրավիճակի մեջ, իրավիճակը շտկելու համար, որովհետև ի տարբերություն մեզ, ես կարծում եմ, մեր թշնամին բավականին գրագետ է աշխատում բոլոր ուղություններով, և նույնիսկ տարօրինակ է, որ ուրեմն այդքան գրագետ աշխատանք է երևում։ Դրանք չեն գրագետ աշխատումը, մերոնք անգրագետ ձևով աշխատում են։ Շատ լավ, գովազդ է եթերում։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։
Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով Clears USA.com կայքեջը։ Կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Բարև ձեզ, ես Մամվել եմ Հակոբյան 44-օրյա պատերազմի մասնակից։ Ես առաջի կարգի հաշման դամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն եւ վերականգնողական բուժում։ Դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման եւ մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո։ Խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։ Սելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մենք զրուցում ենք քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, մենք խոսում ենք քաղաքական պրոցեսների մասին, մենք վերադառնանք քաղաքական պրոցեսներին։ Ես առաջարկում եմ հիմա մենք մի քանի հեռախոսազանգ ընդունենք մեր հեռուստատողներից, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Հելո, բարև ձեզ։ Ես ցանկանում եմ մեկ հատ հարց տալ։ Համեցեք, դուք եթերում եք։ Եթե պարոնն ասում է, որ ՆԱՏՕ-ն կարող է զորքեր տեղադրել, ասենք ուղարկել Արցախ, իսկ ինչ երաշխիք կա, որ քանի որ Թուրքիան գտնվում է տարածաշրջանում ամենամոտ երկիրը, ՆԱՏՕ-յական, ինչ երաշխիք կա, որ թուրքական զորքեր չեն մտնի Արցախ, ինքը ունի այդպիսի երաշխիք։ Մի խոսքով, եթե ՆԱՏՕ-ի դուրը ծեծում են, ապա դուրը բացում է Թուրքիան, ասում է ինչ է դուրս։ Հասկանալ եք ձեր հարցը, շնորհակալություն։ Առաջի հերթում ես ասել եմ ՄԱԿ-ի հաղապահողների մասին, երկրորդ բանը ես ասել եմ ՆԱՏՕ-ին։ Հիմա նայեք, այդ չի նշանակում, որ դու դիմում ես ՆԱՏՕ-ին ու թուրքը էլ ամոթնում ստեղ, որովհետև բոլոր դեպքերում որոշողը միասալ նահանգներ ու Ֆրանսա։ Ինչու ու ամերիկացիք ու ֆրանսացիք պիտի թույլտվություն տան կամ պիտի ուզենան, որ թուրքը մտնի Հայաստան։ Հո դրանք այսքան գիժեն, դրանք իհարկե թուրքին ստեղ չեն տողելու, բայց եթե մենք հետագայում մտնենք ՆԱՏՕ-ի մեջ, հետո ինչ, որ թուրքը էլ այնտեղ, հետո ինչ։ Կներեք, Հայաստանում որ մտնում եք թուրքական լորիկ եք ուտում կամ թուրքական ինչ-որ մայկա եք առնում, ինչ-որ շալվար եք առնում, ոչ մի բան, ՆԱՏՕ-ի հետ ուրիշ համակարգ կա, եթե դուք ՆԱՏՕ-ի մեջ համակարգի մեջ եք, այդ չի նշանակում, որ արդեն սա թուրքը Հայաստանում է, նույն կարող ենք ասենք, որ Հայաստան Թուրքիայում է, հասկանում ենք, դեղ պրոցեսներ կա, չէ, համակարգ կա, խոսք ունակ նույն է իրան ՆԱՏՕ-ի մեջ մտում է Ֆրանսա, Հունաստան, միասնական նահանգներ, Կանադան, ահագի պետություններ, որ մտնում են ՆԱՏՕ-ի մեջ, որտեղ մինակ թուրք չնդեղ, եթե մենք պիտի վախենալով ապրենք, որ թուրք էլ այնտեղ, սաղից պիտի վախենք։ Հասկանալի է, ես իմ կողմից ուզում եմ այսպիսի մի դիտարկում անել, որ Ամերիկայի միացյալ նահանգները եւ Ֆրանսիան երկուսն էլ ընդունել են հայկական հայոց ցեղասպանությունը, այսինքն թուրքերի, դա նշանակում է, որ թուրքերի հանցանքը իրենց համար օրենքի մակարդակի է, այսինքն նույնիսկ Ֆրանսիայում կա ցեղասպանությունը քրեականացնելու օրենքը, այո, այնպես որ նման դեպքում, եթե անգամ ՆԱՏՕ-ն ինչ-որ որոշումներ կայացնի, այդ օրենքները գոյություն ունեն,
Այս դրանից վախենալ պետք չի, բայց ես չեմ կարծում, որ մենք պատրաստ ենք ՆԱՏՕ-ի հետ համագործակցելու այս մակարդակով։ Չէ, ես ընդհանրապես եմ ասում, Տիգրան, ես որ ասում եմ ՆԱՏՕ, այ մի քիչ բաց եմ, ես ինչ նկատի ունեմ, եթե ասում եմ ՆԱՏՕ։ Այսինքն, եթե ՄԱԿ-ը չի համաձայնվի, խոսքնակ մենք կարանք դեմենք միասնական նախագահներին, առանձին։ Այո։ Ոչ թե ՆԱՏՕ-ի որպես ՆԱՏՕ մտնեստեղ։ Միասնական նախագահներ իրանց սահմանադրությունը թույլ է տալի, որ ինքը որոշումը կայացնի, օգնություն ուղարկի։ Ոչ թե որպես ՆԱՏՕ-ի անդամ, որպես միասնական նախագահներ։ Ֆրանսիայում նույն օրենքներ կան։ Նախագահան կարող որոշումը կայացնի, ուղարկի զորք։ Ոչ թե որպես ՆԱՏՕ-ի անդամ։ Ես որ ՆԱՏՕ-ի անդամների մասին ասում եմ, ես ասում եմ առանձին պետությունների մասին։ Նույն Կանադա, նույն Ավստրալիան խոսքի օրինակ սենց։ Բայց ես չեմ ասում որպես ՆԱՏՕ-ի համակարգը։ Ես որ ասում եմ ՆԱՏՕ, ընդհանուր որ ամեն պետություն անունը չտամ, միանգամից հասկանալի է։ Այդ դեպքում էսպիսի հարց է առաջանում լրացուցիչ, ես հարց տամ բանի տեսակետից։ Նույն Ֆրանսիան կարող էր, Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ, որովհետև այնտեղ Տրամփն էր, դուք ասացիք, որ Տրամփը այն ժամանակ է տվել, այո։ Բայց Ֆրանսիան կարող էր միջամտել նաև 20 թվականի պատերազմի մեջ, ինչու դա տեղի չունեցավ։ Ստիպում ես ինձ, Տիգրան ջան։ Ասեմ սենց, ես ֆրանսների հետ բանակցել եմ այս թեմայով։ Ինձ դուք որպես գլխավոր շտաբի պետի խորհրդական, այո, ոչ թե մենակ ես եմ մասնակցել, մենք եղել ենք գեներալ Գասպարյանի հետ, մենք բանակցել ենք դեսպանի հետ, պարոն Լակոտի հետ, որի մա Հայաստանում ծավոք սրտի շատ ուժեղ դեսպանն է եղել, իրան թիմի հետ, որտեղ մասնակցել է բան Մակրոնի խորհրդական, ու դրանք մենք բանակցելու ժամանակ այդ երկրորդ անգամ է եղել, որ մենք բանակցել ենք իրանց հետ, մենք երկուսով ու դրանք 5 հոգով, դրանք ասել են մենք փոխանցում ենք ձեզ, նայեք, հետաքրիր բանա, ոչ թե վարչապետին են փոխանցում, այլ գլխավոր շտաբ պետին ու ինձ, որ մի բան ասեմ, կարող հանամես ստացվի, բայց ես ասում եմ այն, ինչ որ իրոք եղել է, առաջի անգամ որ դեսպանը պատերազմի ժամանակ ու ցանկացել է որ մեր հետ հանդիպի, ես իրան ասել եմ, մենք հանդիպենք, բայց ոչ պրոտոկոլով, ժամանակ չունենք պատերազմ ակնում, 30 րոպե ժամանակ ունենք, մենք խոսացել ենք մոտավորապես մի ժամ, նու տարբեր բաներ են քննարկել, դրանից հետո ինքը ասում է, ես դեռ Հայաստանում գտնվում եմ 2 տարի, ու ես հասկացել եմ, ես 2 տարի կորցրել եմ ստեղ, ասում է, ես նոր եմ հասկացել, որ կաբինետում ես պիտի գայ խոսայ այդ ամինչի մասին, ու երկրորդ անգամ որ մենք հանդիպել ենք, ինքը նախագահի անունից մեզ փոխանցել է, թող ձեր վարչապետը դիմի մեզ, խնդրի օգնություն, մենք այդ օգնությունը խոսք ռազմական օգնության մասին է, ծորին հոլ չեն ուղարկել մեզ, լավ, հա, թող դիմեն, մենք ուղարկենք, երկրորդ անգամ մերոնք որ ստորագրել են, ու մենք իմացել ենք, որ այդ ստիպել են, որ ստորագրեն այդ հայտարարությունը ամսի 9-ին, նույն Մակրոն դեսպանի միջոցով մեզ փոխանցել, ասեք իրան, թող դիմի մեզ Եվրոպային, ու ասա որ իրան ստիպել են, այն ժամանակ, քանի որ իրան ստիպել են, օրենքներ թույլ է տալիս, որ մենք սխմենք Ռուսաստանին, ու այն ժամանակ կարանք օգնությունը էլ ուղարկենք, զորկել մտցնենք, ոչ մի անգամ ոչ մի բան չեն արել, ինչ որ պետք է մենք փոխանցել ենք, բայց բան չեն արել, իմ ասում եք Ֆրանսիա ինչու չուղարկել, եթե մենք ասում ենք սպասում են, մի հատ դրնդրն արա, դուք էլ զանգում եք, բայց չեք խնդրում, ու կարող է Ֆրանսիա զորրով պիտի ուղարկի, հասկանալի է, Մակրոնը չի կարա դառնա ավելի շատ հայ կամ հայեր, ինքը այդպեսի հայտարարություն արեց ես վերջում, բայց ես գիտեմ, մենք ամբողջ պատերազմի ժամանակ ես անտատ եղել եմ ֆրանսների հետ կապի մեջ, անտատ,
օրը 10 անգամ դրանք են զանգել, 10 անգամ ես եմ զանգել։ Մի քանի անգամ հանդիպել են գլխավոր շտաբպետի հետ միասին։ Մենք աղագին գործեր ենք արել։ Բայց դրանք պատրաստ են եղել։ Մերոնք պատրաստ չեն եղել։ Շատ լավ։ Այդ որ ասում են, բայց մատո-մատո որ ուզեն, չուզեն, բան թուրքը մուրք։ Բայց մենակ թուրքը չնդեղ է։ Հաջորդ հեռախոսազանգն եմ ընդունում։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, ես ուզում եի հարցնել, 30-40 տարի է մենք միշտ բոլորով ասում ենք միասնություն, միասնություն, բայց չի ստացվում մեր մոտ։ Ես ուզում եի իմանալ, ի՞նչն է պատճառը, որ չի ստացվում մեր մոտ։ Արդյոք մենք չափից ավելի մեծամիտ ենք, կամ արդյոք ավելի ինքնահավան ենք։ Մի պատճառ պետք լինի, որ մեր մեջ չի ստացվում միասնություն և թշնամին օգտվում է դրանից։ Ռուսներն էլ իրենց պարտականությունը չեն կատարում։ Դրա համար եթե մենք ուժ ունենայինք, նորից մեր սխալն է, որ մենք ուժ չունենք։ Ռուսներին ասում ենք, դուք ձեր պարտականությունը չեք կատարում, ձեզ երեք օր ժամանակ կամ լաչինը կբացեք, կամ դուք կհեռանաք, մենք խփելով կբացենք, բայց մենք այդ ուժը չունենք, որովհետև մենք հեռատես չգտնվեցինք այդ բանի համար, որ պատրաստ լինենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես իմ կողմից էլ այս ասում եմ, իրոք մենք այդ ուժը չունենք։ Մենք որպես պետություն այդ ուժը ունենք, բայց մարդիկ, որ աթոռներ են զբաղվածնում, դրանք չունեն։ Հիմա խնդրում եմ կու բացատրեք նաև այդ հարցը և հեռուստատողի հարցերին ևս պատասխան։ Ուրեմն նայեք, սենց չի, որ մենք չեն կարանք միավորվենք, բայց նայեք, եթե համարյա 30 տարի, նո 30 չէ, մի վերցնենք խոսքի վերջ 26 տարի, եթե նայեք, 20 տարվա մեջ Հայաստանից դուրս եկել մոտավորապես 1,200,000 հայ։ Պատկերացում եք այդ ինչ թիվ է, 1,200,000 հայ դուրս եկել Հայաստանից։ Ինչից։ Ինչից պետությունը ջարդվում է։ Այն ժամանակից, որ իրան սեփական ժողովուրդը հավատք կորցնում է, այլևս ոչ պետությունն է հավատում, ոչ իշխանությունն է հավատում։ Այդ հավատքը կորցնում է։ Այդ Վերջի երկու նախագահն ինչով զբաղված են եղել։ Ինչով։ Թալանով։ Ասում են, ժողովուրդ ջան, դուք ձեր մասին մտածեք, յոլա գնացեք, ես էլ իմ գրպաններն էլ լցնում եմ, ինչ կան կարամ, ես իմ թիմ, իմ շրջապատը։ Եթե խոսքի օրինակ մեկը սենց մի աման կարտոշկայ գողացել 10 տարի է նստում, դրանք գնացքով փողեր են տանում, ու չեն նստում, ժողովուրդը հավատքը կորցնում է, եթե ժողովուրդը հավատքը կորցնում է, պետությունը կորում է։ Մենք ոչ թե ժողովուրդի մասը վախեցած ենք, հիմա չգիտի, այսքան են խապել այդ ժողովրդին, որոնք չգիտի ումի հետևից գնա։ Այդ մեկը եկավ, ասում է, սենց ալնելու, բացի պատերազմից ոչ մի բան չի բերել։ Ասում է, հաղության էպոխա է, բայց պատերազմի էպոխա է բերել մեր գլխին։ Մենք կարանք միավորվենք, բայց դուք ճիշտ եք նկատել, որ մենք մեծամիտ ենք։ Ամը մեկ ասում է ես։ Խոսք օրինակ ես կամ տարբեր կուսակցությունների հետ հանդիպում եմ, քաղաքական գործիչների հետ հանդիպում եմ։ Ամը մեկը, նայեք, այն մարդիկ, որ ճանապարհ չեն անցել, համակարգում չեն եղել, չգիտեն ինչ են ավարտել, գաղապարներ չունեն, չեն հասկանում պետությունը ինչ բան է, դա շատ բարձր համակարգ է, դա ոնց ասեմ, ոնց որ մեր ջանն է, էլի սենց սիրտ առանձին, թոկեր առանձին, դա շատ բարդ է։ Բայց ամը մեկ ասում է, ես եմ ծրագիր ունեմ, ես գնում եմ, լսեք, ցավը տանեմ։ Բան չի, լաբորատորիա չի ստեղ, որ էքսպերիմենտով զբաղվեք։ Վերջապես մենք այն ժամանակ, որ մարդ ուժողորդի տենա, որ այդ մարդը ծառայում է ազգի համար, ու տարբերությունը չկա, խոսքի օրինակ չոբանի հետ ու երկրի հեկավարի հետ, դրանք հավասար են։ Ուղղակի երկրի հեկավարը աշխատավար ծավալի բարձր հաստանում, այս է տարբերությունը։ Բայց օրենքը սենց է դրված, որ մենք, ես ու սովորական բանվորը, մեր մեջ տարբերություն չկա, մենք օրենք ենք ենթարկվում,
ու որ ազգը տենա, ժողովուրդը տենա, որ այդ մարդը ծառայում է ու սովորական կյանքով ապրում, իրան ընտանիքը, իրան բարիկամները, իրան շրջապատը, այն ժամանակ, որ հավատքը կվերադառնա, այդ մեր ժամանակ այն միավորենք, բայց հիմա քանի որ ես ստեղծում եմ իմ շարժումը, որ կոչվելու է 27, այ սենց ենք ապրելու, ու ստիպելու եմ ամեն մի հայ սենց ապրի։ Շատ լավ, շարունակենք, ես տեսնում եմ հեռախոսազանգերը շատ են, փորձենք այնպես անել, որպեսզի հասցնենք նրանց պատասխանել, մեզ մնացել է մոտավորապես 10 րոպե ժամանակ, լավ կլնի լսենք հեռուստատեսողներին, բարև ձեզ, դուք եթերում եք, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ինչպես եք, ես միատ հարց ունեմ։ Խնդրում եմ բարջ, այո, միայն, այո, համեցեք։ Այո, այո, ես մի բան եմ խնդրում Աստծուն, որ օրը մենք ունենանք միատ երիտասարդ, բոյով բուսատով, զարգացած, երկու հատ համալսարան ավարտած, խելացի, զինվորական կրթություն էլ ունեցած, փաստաբան, միատ ունենանք լավ խելացի առաջնորդ, որ մեր ես ամեն հարցերը կտանի առաջ, և ամենա առաջի հերթին կուզեի, որ մեր վարչապետը լիներ ամեն օր ծապրված, մեկ էր քայլելուց սովորել սենց դուխով քայլել, ես այդքան բարեմ առաջանում, ես կուզեի, որ տեսնեմ այդ ազնավորությունը, ով է լինելու։ Հասկանալ է, շնորհակալություն։ Հարց չկար, որպես այդպես ցանկություն է։ Չգիտեմ, այդ ուսանողի մասին, չգիտեմ, ի՞նչ երիտասարդ երկու կարտություն ունեցող, այնա մեր իշխանությունում 10 բան են ավարտել, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն խոսում են, բայց ոչ մի բան չեն, զիբիլ են, դրա համար էդի չի նշանակում մարդ քանի հատ համասարան ավարտել, Ռեյգնը դերասան ա եղել, բայց նայեք Ամերիկայից ինչ ա սարկել, դաշտո էդի սենց վերցնենք, ես այդ երիտասարդին չեմ ճանաչում, ես գիտեմ ինչ ես եմ անելու, ու ես անելու եմ Հայաստանից Հայաստան։ Դուք խոսեցիք քաղաքական նոր շարժումի մասին, անունը 27 տա, հետաքրքիր ինչ է նշանակում ինչու 27, և ինչով է տարբերվելու ձեր շարժումը այլ շարժումներից։ Մեր շարժումը տարբերելու է այդ դրանով, որ այդ մեծամետ բաները մենք չենք ունենալու, որ մենք ենք ու վերջ, ամենակարևորը ինչ է նշանակում 27, 27 մեր կյանքի մեջ այդ թիվը մեծ դեր ա խաղացել, առաջի 27 օկտեմբերին, հասկանում եք ինչու մասին եմ խոսում։ Այո, գլխատվեց հայոց պետությունը։ Երկրորդ 27-ը 2020 թվական պատերազմ, լավ։ Այո, էդի 27-ը։ Երկուսն էլ բացական էդի խոր բանա։ Խոր։ Տարբերվել է դրանով, որ ինչ որ մենք խոսք ենք տալու մեր ժողովրդին, այդ ալնելու, մեր մոտ կուսակցական կամ ինչ-որ շահեր չի լինելու, մեր մոտ լինելու են մասնագետներ, եթե կուզենակ մենք կարանք առանձին օր այդ թեմայով խոսանք, որ ժողովրդը մեր ծրագիրը մի քիչ հասկանա ու կհասկանա մենք ինչ Հայաստան ենք տենում, ու բան այդ ոնց ասել Նիկոլ Պաշինյանը, ոչ բռնի ինչ-որ բաներ, հա, իմ մոտ բան չի լինելու, ոչ թե ոչ բռնի ալնելու, բռնի ու սատկացնելն ալնելու։ Պարոն Պողոսյան, հավատացեք, ուրեմն մեր ժողովուրդը արդեն հագեցած է տարբեր խոստումներ լսելու, և ասենք, եթե վերցնենք նույն Նիկոլ Փաշինյանին, ինքը ժողովրդական վարչապետ դարձավ հենց այդ խոստումների հիման վրա, որը ոչինչ չկատարվեց։ Հիմա չեք կարծում արդյոք, որ խոսքի շաքարով կտրեմ, նայեք, տարբերությունը ինչու՞մն է, նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյան եղել է լրագրող, չգիտեմ ինչ լրագրող եղել, դուք կիմանաք, ես անցել եմ երկու պատերազմ ու
մինիմալ դուք իմասին լսել եք, ես ինչ գործեր եմ արել։ Ես այս ոլորտները մեղել, որ խոսք ես տալի, մի դան ես։ Ես կգերադասեի, որ այդ խոսք տալը եւ անելը լինել ոչ թե մարդկային արժանապատվության մակարդակի, այլ լիներ համարարության մեջ ֆիքսված, որպեսզի այն քաղաքական, բացատրեմ ձեզ, որպեսզի այն քաղաքական գործիչը տողելու այս սահմանադրությունը զիբիլյանոց ոչ մեկին պետք չի։ Ես չեմ ասում այն գործող համարարությունը լավն է, ես ասում եմ ուրիշ բան, ես ուզում եմ, որ համարարության մեջ գրված լինի, որ եթե քաղաքական ուժը ինչ որ պատճառով իր քաղաքական խոստումներից հետ է կանգնել, նա իրավունք չունի շարունակել մնալ քաղաքական ասպարեզում։ Այո։ Եվ դրան պետք է քրեական պատասխանատվություն լինի։ Շարունակում եմ ընդունել զանգել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Լսում եմ ձեզ, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ, դուք եթերում եք։ Սերի հեռուստադի տող։ Սերի հեռուստադի տողներ, խնդրում եմ, երբ որ զանգարում եք, հեռախոսը ձեր ականջից այն կողմ մի տարեք։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ ջան, ո՞նց ես, ո՞վ։ Նորմալ։ Ինչ են միակ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք, ասեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր Վլադիմիրը, որ խոսում է, նա գիտես 90-ական թվականին ինչ գործողություն է արել Ղարաբաղի համար։ Ինքը լսում է ձեզ հիմա, դուք եթերում եք խոսում։ Բարիս Նապերխո։ Վայ Բարիս ջան, բարև ցավոտան։ Ո՞նց ես, ախպեր ես։ Նորմալ։ Ամերիկայում եմ։ Հայաստանում եմ։ Մեր հաղորդումը Հայաստանից է, բայց կներեք, ես հնարավորություն կտամ ձեզ հաղորդումից հետո շփվել, եթե դուք ուզում եք շփվել, եթե հարց ունեք, խնդրեմ։ Գիտես, նա ինչ արել 90-ական թվերին մեր Ղարաբաղի համար, ամեն ինչ արել նա։ Մերսի Բոլա ջան։ Եղավ, շատ շնորհակալություն զանգի համար, հետո խնդրեմ նորից զանգի քեզ համարով, շփվեք իր հետ։ Ձեր մարտական ընկերներն են ստերեոթին զանգարում, ես ուրախ եմ, բայց իրոք կարող եք զանգարել ես նույն համարով հաղորդումից անմիջապես հետո, այո, կշփվեք, իսկ մենք փորձենք ամփոփել այսօրվա մեր հաղորդումը, ուրեմն այն ինչ որ կատարվում է վատ քաղաքական տեխնոլոգիաներով եւ անհասկանալի քաղաքական նպատակներով։ Դուք ներսի՞ն ասում եք։ Այո, Հայաստանի ներսին եմ ասում, որովհետեւ ես կարծում եմ, այդ իմ համոզմունքն է, որ արտաքինից մենք միշտ էլ ունենալու ենք որոշակի թշնամական միջավայր եւ պետք է կարողանանք որպես պետություն սովորել մեր դեմ կատարվող խարդավանքների։ Չկա այնպիսի բան, որ դուք ապրում եք եւ հանգիստ ապրելու եք որպես պետություն եւ ձեզ ոչ ոք չի փորձելու ձեզ ուրեմն ոտքցել եւ այլն։ Այստեղ խնդիրը այն է, որ պետությունը ունենա համապատասխան իմունիտետ, համապատասխան հնարավորություն եւ այդ ես կարծում եմ, որ այդ իմունիտետը պետք է լինի ուրեմն համապատասխան օրենքներով, համապատասխան օրենքների կատարմամբ եւ արժանապատիվ մարդկանց միջոցով։ Արդյոք դուք տեսնում եք, որ հիմա այս ամենադժվար իրավիճակում, որ մենք հանդիպել ենք երևի այդ 20-ական թվականների ուրեմն 100 տարի առաջվա այդ ցեղասպանական իրավիճակներից, հետո մենք առաջի անգամ ենք ընկնում այսպիսի իրավիճակների մեջ, արդյոք Հայաստանը պոտենցիալ ունի այս իրավիճակից պատվով դուրս գալու։ Հետաքրքիր հարց է, Ջիգրան ջան։ Նայեք, ինչ որ կապված ուժերի հետ, ներսի ուժերի հետ։ Սենց օրալն ու պատմության մեջ օրա գալիս, որ դու այս պատասխանությունը պիտի վերցնես քո վրա։ Ես
սաղ ամբողջ իմ կյանքը այդ պատասխանությունը միշտ վերցրել եմ վրա։ Եթե դաժե նախագան ասի, չի ստացվելու, բավոր չի ստացվի, սենց կանեմ, կամ նույն բանակում, դաժե հրաման չեմ ստացել, բայց արել եմ, որովհետև միշտ ես պատասխանությունից չեմ փախնել։ Ու ես գտնվում եմ սենց, ես չգիտեմ Հայաստանը ինչ շանսեր ունի, ինչ շանս չունի, բայց ես գիտեմ, որ ես գամ իշխանությունը վերցնեմ, ես այս իրավիճակից Հայաստանին կհանեմ, որովհետև թիմի մեջ լինելու են սենց պրոֆեսիոնալներ մարդիկ, ու սենց հրաման կստանան, ու ես գիտեմ աշխարհի հետ ոնց պիտի խոսեմ, նույն ռուսի հետ, նույն ֆրանսացի հետ, նույն ամերիկացի, նույն չինաստանի հետ, նույն պարսիկի հետ, ես գիտեմ ոնց պիտի աշխատեմ, ու երբեք պապուլիզմով չեմ անելու, որ գնացել եմ այս երկիր, սենց եմ խոսացել, մի հատ ֆոտո եմ անելու, դնելու եմ իմ մեծ գիտը սենց նկարի մեջ, կամ գնացել եմ դեղ, կամ զենք եմ բերել, կամ մի հատ պամպուշ եմ բերել, կամ չգիտեմ, մի հատ գնում եմ գյուղացի հետ խունձոր եմ ուտում, նկարներ դնեմ, չէ, որ դու աշխատում ես աշխարհի հետ, մանավանդ կենտրոնների հետ, համաշխարհային կենտրոնների հետ, ոչ մի պատմության բաներ չի պիտի լինի, ամենալավ ռեկլաման, գիտեք որն է, որ դուք աչքերը առավոտ բացում եք, մի քանի ժամ քնելեք, որպես երկրի ղեկավարը, ձեզ գալիս զեկուցում են, խոսքինակ, պարոն նախագահ կամ պարոն վարչապետ, այսօր մեր ժողովուրդը 1% արդեն լավ ապրում, ու ամեն օր դու պիտի այդ զեկուցներ ստանաս, ու պիտի հասկանաս ինչ ական, չգան քեզ հեքիաթներ պատմեն, ու կումոտ սենց մարդիկ պիտի լինեն, որ չվախենան մտնեն քեզ կումոտ, որպես երկրի ղեկավարի մոտ, ասեն դու սխալ ես, հիմա գիտեք մարդիկ կան, որ կանան մտնեն Նիկոլ Պաշինյանի մոտ, ասեն դու սխալ ես, չկա սենց բան, վախեցած են, իսկ մեր մոտ այն ժամանակ ինչ կան Լևոն Տեր-Պետրոսյան խիստ չի եղել բան, կամ Աշոտ Մանչարյան որպես գլխավոր խորհրդական ավտանգության գծով, կամ ես գլխավոր շտաբ պետը մոտ, որ մտնեմ ու պրոստը ասեմ ճիշտ այպես ու գնամ, չկա սենց բան, չի պիտի լինի պետության մեջ, դրա համար ես ասում եմ, մենք պոտենցիալ ունենք, մենք ունենք խելացի մարդիկ, մենք Սպյուռքի պոտենցիալ ունենք, Սպյուռքի մոռացել են, հիմա մենք Սպյուռքի հետ չենք համագործակցում, բայց Սպյուռքը մեր համար էտի ոսկի է, էտի մեր համ մեր նավթն է, համ մեր գազն է, մենք Սպյուռքի հետ անպայման պիտի միավորվենք, Սպյուռքը պիտի հասկանա, որ Հայաստանը, մայր Հայաստանը, իրանց հետ է, մենք ուզում ենք Սպյուռքը մեր հետ լինի, մենք ոչ թե ուզում ենք, պահանջում ենք, մենք երկու կողմից պիտի պահանջենք, մի համատեղ աշխատենք, առանց Սպյուռքը Հայաստան չի կարա գնա առաջ ու շանս էլ չունի, բայց այսօր մենք Սպյուռքի մասին մոռացել ենք, ճիշտ չենք աշխատում, դրա համար ես ասում եմ, եթե մենք նույնը մենք Սպյուռքի ճիշտ աշխատենք, ոչ Ամերիկա շանս ունի, ոչ Ֆրանսիա մեզ դիմադրի, ոչ Ռուսաստանը։ Եկեք այս նոտայի վրա էլ մեր հաղորդում այսօր ավարտենք։ Հա, ուզում եմ ես Սպյուռքին էլ բարևեմ, ձեր ցավը տանեմ, մենք Հայաստանը միշտ եղել է օրինելով ձեր հետ, կարևորը դուք չմոռանաք Հայաստանին, Հայաստան ասելով Արցախ էլ ամուտում։ Անշուշտ։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանի հետ, ուզում եմ մաղթել ձեզ ամենայն բարիք, հիշեցնել, որ մեզ դուք կարող եք աջակցել Patreon-ով և YouTube-ով և ձեր օժանդակությունը տեղին կլինի, և մինչև նոր հանդիպում։